Welcome to the Radio Jam. Բարի լույս, Morning Jan-ն է եթերում Radio Jan USA եւ այստեղ արդեն մեզ մոտ Emine, Em Jan, ասում ենք ես Բարի լույս։ Բարի առավոտ։ Բարի լույս, բարի առավոտ։ Ովքեր ապրում են Ամերիկայում, Լոս Անջելեսում, բոլորիդ ողջունում եմ ու ցանկանում եմ, որպեսզի օրը ձեր լավ անցնի եւ մնացած բոլոր հայրերը, ովքեր գտնում են տարբեր աշխարհի տարբեր աշխարհամասերում, նրանց նույնպես ցանկանում եմ լավ օր, լավ գիշեր, լավ ցերեկ։ Ցերեկ, այո։ Եվ առհասարակ, առհասարակ թե լավ գիշեր է լինում, սովորաբարը տենց է, չէ՞։ Emmy դաշնակահար այսպես լինեիր։ Դե ի սկզբանե ամեն ինչ սկսվեց այլ կերպ։ Ես միևնույնն է սիրում էի երգել, մամայիս բեմական հագուստները հագնում էի եւ համերգներ էի կազմակերպում թե Բաքու։ Եվ դեզադորը ձեռքից միկրոֆոնի փոխարեն, այո։ Եվ բնականաբար համերգներ էինք կազմակերպում մեր Բաքում, հետո մեր տանը եւ այլն, բայց դե տատիկիս երազանքներ, որպիսի, քանի որ նա դաշնամուրի դասատու է եղել, նրա երազանքներ, որպիսի ես դաշնակահարի դառնամ եւ ինձ տանում է Սայատնովա դպրոցի ամենախիստ դասատուներից մեկի մոտ, Լենա Միգրանովնան, իմ շատ սիրելի ուսուցչուհին։ Եվ մենք սկսում ենք պարապել։ Իսկապես իմ մոտ ամեն ինչ շատ լավ էր, ես շատ էի սիրում։ Այդ ժամանակ այդքան չէի սիրում սոլֆեջո առարկան, բայց հետո երբ արդեն առանձին պարապեցի եւ հասկացա, թե ինչքան կարեւոր եւ ինչքան հետաքրքիր առարկա է, ինձ մոտ սերը դեպի սոլֆեջո էլ ավելի շատացավ։ Բայց վերջին տարիներին, երբ որ պետք է արդեն ավարտական քննությունները սկսեին, ես որոշեցի, որ ես պետք է դառնամ երգչուհի եւ դրա մասին ասացի իմ դաշնամուրի ուսուցչուհին։ Լենա Միգրանովնան։ Լենա Միգրանովնան ասեցի։ Ինչ ասաց Լենա Միգրանովնան։ Լենա Միգրանովնան չեմ հիշում ինչ ասաց, բայց հիշում եմ, որ դրանից հետո արդեն ոչ մի բան լավ չէ, որովհետեւ նեղացել էր ինձնից, որ այսքան ինքը պատրաստել էր ինձ ամենաբարդ նյութերը, նույնիսկ չեմ հիշում այդ ժամանակ ինչեր էր ասում։ Այդ կարծեմ, եթե չեմ սխալվում, ուզում էր, որպեսզի ես Ռախմանին նվնվագեմ, անպայման գնամ կոնսերվատորիա ընդունվեմ եւ գնամ տարբեր կոնկուրսների որպես դաշնակահար։ Չեղավ այդպիսի բան, որովհետեւ ես որոշեցի, որ պետք է դառնամ ոչ միայն երգչուհի, այլ էստրադային։ Էստրադային երգչուհի։ Բայց դու համենայն դեպս այդ 7 տարին քո այդ սոլֆեջո ավարտեցի։ Այո, բնականաբար։ Բայց այդ ամենից հետո իմ մոտ նաեւ վոկալի հետ կապված, ասեմ, որ իմ բազան եղել է միշտ դասական եւ առհասարակ բոլոր այն երգչուհիները, վոկալիստները, ովքեր անցել են իմ մամայի դպրոցը, թե դորեմին, թե հայեր խմբի այդ երաշտական խմբի կյանքը, նրանց բոլորի սկիզբը բազան եղել է դասական վոկալը, ինչը ամենակարևորը դա նույնն է, ոնց որ կարդալ սովորես եւ չիմանաս այբուբենը։ Այո, հասկանալի։ Իսկ ծնողները ինչ արձագանք տվեցին, երբ արդեն որոշեցիք, որ երգչուհի եք դառնում, ոչ թե դաշնակահարուհի։ Բնականաբար մամաս չէր ուզում, որովհետեւ ինքը այդ ամենի մեջ էր եւ գիտեր, թե ինչքան բարդություններ կան։ Բայց չէ՞ որ կար դորեմի եւ առասրակ այդ դորեմի։ Այդ ժամանակ չկար դորեմի, այդ ժամանակ կար հայեր խումբը։ Այդ ժամանակ կար հայեր խումբը եւ փոքրիկ դստեր, ով բարձրանում էր ամեն համերգի վերջում երգում էր Հայաստան աշխարհ կանգուն։ Այդ երգով փակվում էր համերգը եւ այդքանը։ Դորեմին եղելա շատ ավելի հետո, ես արդեն նրանց հետ շրջագայում էի համերգներով։ Բայց այնուամենայնիվ, երբ ժամանակը հասավ նրան, որ ես պետք է ընդունվեի եւ ստանայի բարձրագույն կրթություն, այդ ժամանակ մամաս չէր ուզում, որպեսզի ես երգչուհի լինեմ, բայց պապաս էլ շատ էր սիրում, որ ես եղեմ, որովհետեւ պապաս նստում էր դաշնամուրի առջև, նա նվագում էր եւ մենք միասին իրար հետ դուետով համերգներ էինք տանը կազմակերպում։ Մի խոսքով այդպես էլ ստացվեց։ Արմեն, ինչ հաջորդ հարցը դիշեցնեմ, որ մենք ուղիղ եթերում ենք Instagram-ում, Facebook-ում, YouTube-ում եւ RadioJunk.com-ում, այստեղ մեկնաբանությունները շատ-շատ են։ Օրինակ Instagram-ում Նորայր Սաֆարյանն ասում է, ողջունում եմ մեր հրաշք երգչուհին, մեր գեղեցկուհի Emmy-ին։ Ողջույն, շնորհակալ եմ։ Գանը Երևան էջից են ասում բարի գալուստ հրաշալի հյուրին, Մերլին Իսկանդարյանն է միանում ողջույններին, շատ-շատ են մեր կոմենտները։ Մենք
Եմ ջան, ես իհարկե կխոսենք իհարկե դեռ քո այսպես առասարակ նաև կխոսենք ոչ միայն քո որպես երգչու, այլ նաև որպես հաղորդավար է քիչ ուշ, բայց հիմա ես մի համերգի մասին եմ ուզում, որպեսի մի երկու բառ պատմես, եթե չեմ սխալվում 2004 թվականին էր, դա Ալդի Մեոլա և Լեանիդ Ագուտյանի հետ մի համերգը, որովհետև ինքը այսպես շատ չի տարածվել, բայց ինքը շատ յուրահատուկ եւ կարծում եմ այնպիսի մի համերգ է, որ առանձնացող մի երկու բառով պատմի, որովհետեւ դա իրոք պետք է դրա մասին մի քիչ ավելի տարածել, այսպես ասած։ Երբ ես մեկնեցի Յուրմալա առաջին անգամ 2003 թվականին, այնտեղ ծանոթացանք Ագուտինի թիմի հետ, Ագուտինի եւ բոլոր այդ հիասքանչ արտիստների հետ, ովքեր առհասարակ միշտ գնում են, մեկնում են Յուրմալա։ Եվ այնտեղ ունենք շատ լավ ընկեր, որը Ագուտինի բարաբանշիկն է երկար տարիներ եղել։ Միասին համերգներից հետո միշտ հավաքվում էինք, jam session-ներ էինք անում, երգում էինք, ուրախ ժամանց էինք անցկացնում։ Այնուամենայնիվ մրցույթից հետո վերադարձանք Հայաստան և մի օր զանգ եմ ստանում, որ Արտուրը, բարաբանշիկը, ասում է, որ մեզ պետք է Ալդեմիոլա և Ագուտինի համերգին վոկալիստ։ Ես ասացի, ես մամաս իմ փոխարեն բնականում, մաման ասաց, որ անպայման մենք կգանք Արտուր ջան, և մեկնեցի, մեկնել եմ ընդամենը երևի թե 3 օրով, և չեք հավատա, ինչ ուղղակի չեմ կարող նկարագրել, ինչ հաճույք էր այդ համերգը, նախապատրաստական 2 այդ 3 օրերը, որոնք տարվում էին փորձասրահում, բոլորը պրոֆեսիոնալ, և ես իրենց կլավիշնիկի կինը, որը բեք վոկալիստ էր, և Անժելիկը վարումը բեք վոկալ էին կանում նրանց, դա շատ գեղեցիկ համերգ էր, և ամենակարևորը, որ կենթանի հնչողություն էր, երաժիշտներ, ամեն ինչը պրոֆեսիոնալ, շատ շատ լավ, իսկ հետո, այսինքն այդ շփումը, որ եղավ, հետո այսինքն շարունակվեց հետագայում, թե պարզապես այդ եզրափակվեց դրանով եղավ։ Չէ, ժամանակ առ ժամանակ որտեղ հանդիպել ենք, բնականաբար շփում եղել է, այո, իսկ կարծում ելի մի օր միևնույնը մեկ էլ տեսա։ Երևի, ինչու ոչ, ինչու ոչ։ Վերջերս լսել եմ, կարծեմ Ագուտինը պետք է գար Լոս Անջելես, ամբողջովին կարելի է, կարելի է։ Ես արդեն ինչու ոչ, կարելի է միապ, նույնպես միապ լավ համեր Լոս Անջելեսում եմ եւ Լեանիդ Ագուտին։ Եմ ջան, մենք խոսենք էլի քիչ ուշ արդեն տարբեր թեմաների շուրջ, հիմա ուզում եմ ասենք այդ առաջի խաղին։ Ուրեմն ինչ է ինքը իրենից ներկայացնում։ Մենք հիմա լսելու ենք 3 հատվածներ ինչ որ երգերից, սովորաբար երգերը լինում են անհայտ, բայց նաև հայտնի անհայտ երգերից կապ չունի, և այսպես երգը գնալու է և տող կամ մի բառ պակասելու է, ես 4 քեզ տարբերակ ասելու եմ, դու պետք է ճիշտ ընտրես, լավ, այսպես հատուկ Morning Jan-ի համար գրված երգերից, այո, հատուկ 50-ական թվականներից դեռ անցած դարվա գրում են ուղղակի, այո, 50-ականները, ես գիտեմ, ես եմ այդքան ինֆաստել, լավ է, Էմինելը, իանը եմ կանեմ խելքի մարդը։ Եվ սիրելիներս, հիմա փաստորեն պատրաստ ես, մենք կլսենք առաջին երգի այդ հատվածը, հետո կընդհատվի 4 տարբերակը քեզ կասեմ և դու կընտրես ճիշտ տարբերակը։ Գնացինք, առաջին երգի հատվածն ենք լսում։ Հավատա իմնես, հիմա շարունակություն, հավատա իմնես, քեզ չեմ մոռանում, հավատա իմնես, ես քեզ եմ սիրում, երրորդ տարբերակը, հավատա իմնես, բայց չես հավատում ու քո անշում, և երրորդ, պահում ես բլոկ, չէ, մեզ մոտ մի տարբերակներն են, չէ, որ լուրջա բոլոր տարբերակները, և չորրորդ տարբերակը, հավատա իմնես, քո արևով եմ երթվում, քեզ չեմ մոռանում, ես քեզ եմ սիրում, բայց չես հավատում ու քո անշում, և քո արևով եմ երթվում։ Իհարկե հավատա իմնես հետո, հավատա իմնեսից հետո։ Կեղծ ասած, երիտասարդը, որը երգում է, դա իր ձայնից ելնելով ինձ թվում է արևով երթվելը պետք է քո արևով նման լինի։ Բայց ինչի է, չէ, ես չգիտեմ, դերը կանեք նույն տրամաբանության, բանվանդը ես էլ էի տոպ, դու էլ էր այդ քո արևով եմ երթում, հանց իր ձայնի ոչ, հավատայիմն ես քո արևով եմ երթում, շատ լավ, քո արևով եմ երթվում է, ընտրում եմ կան հիմա ես պարագայում տարբերակը, և հիմա կլսենք ճիշտ տարբերակը, այսինքն կտեսնենք դա ճիշտ էր թե ոչ։ Դու ինձ մոտարի, ես քեզ եմ կանչում, հավատա իմնես, քեզ չեմ մոռանում, այո, քեզ չեմ մոռանում տարբերակներ,
կարող ենք ելչը լսել։ Քեզ չեմ, ոչինչ, լավ եմ, հլա երկու հատ կա, երկու հատ կա։ Իրականում ես չգիտեմ տարբերակները։ Ոչինչ, լավ, բան չկա, հլա երկու, երկու երկ կա, համենայն դեպս։ Որտեղից այս երկը։ Ես ասած քեզ ասում եմ, 40 թվականներից անցած դա, իրանք sense դերում։ Չէ, կարող 40 թվականին sense երաշտությունն է, սա մոտավորապես 90-ականների երաշտությունը։ Ես բա այդպես ունեմ շատ մեծ արխիվ։ 90-ականը, չէ՞, ես որ հասու 90-ականներից սկսել են գրել։ Ես ավելի հին մարդ եմ, Morning Jan-ի համար գրել, ես sense կուտակվել եք, էլ այստեղ sense ուղարկում։ Բայց 90-ականը։ Ահա։ Մոտավորը։ Շատ լավ։ 1-0 առաջում մենք պարտվում ենք EM-ի հետ։ Միասին լսում ենք երկրորդ երգի հատվածը։ Իսկ իմ սերը քաղցր է, անկարող եմ ես, շարունակությունը։ Համբույրներ քեզ ուզում եմ նվիրել, երկրորդ տարբերակը։ Պաչիկներ քեզ ուզում եմ նվիրել, երրորդը։ Փուչիկներ քեզ ուզում եմ նվիրել, եւ չորրորդը՝ լավ ծամած ծամոններ քեզ ուզում եմ նվիրել։ Մի հատ համբույրներ, պաչիկներ, փուչիկներ։ Իզոտը ընտրենք, հա, երևի պաչիկներ։ Լավ ծամած ծամոններ։ Չէ, պաչիկներ։ Պաչիկներ, փուչիկներ։ Փուչիկներ, փուչիկներ։ Պաչիկներ ընտրեց Էմման եւ մենք հիմա կլսենք ճիշտ էր այդ տարբերակը թե ոչ։ Ջախջախեց թիթիս պատասխանով Էմին, Էմ ջան, ապրես 1-1 եւ հիմա վերջին երրորդ։ Բայց դժվարանում է, հա, քանի գնում։ Չէ, ավելի հեշտանում անթակարակ։ Եվ հիմա երրորդ երկը կլսենք երկի հատվածը, դու կասես ճիշտ պատասխան, ավելի քան համոզված եմ եւ մենք կարծենք առաջ, պատրաստ ես։ Գնացինք երրորդ երկի հատվածն ենք հենց հիմա լսում բոլորս։ Վերջապես ես քեզ կասեմ, հիմա շարունակությունը։ Առաջինը, վերջապես ես քեզ կասեմ, վախ քո ցավը ես տանեմ։ Վերջապես ես քեզ կասեմ, կլասիկ ցավը ես տանեմ։ Երրորդը, վերջապես ես քեզ կասեմ, բայց վատիկը չես ասեմ։ Եվ չորրորդը, վերջապես ես քեզ կասեմ, կին ու երեխա ունեմ։ Այսինքն փիստ տղամարդ։ Արտիցոկը կան լավ էր, այտենց մի ասա, այսենց կան։ Այո, սիրում եմ, էլ այսենց։ Էմ ջան, վախ քո ցավը ես տանեմ, կլասիկ ցավը ես տանեմ, բայց վատիկը չես ասեմ, կին ու երեխա ունեմ։ Վախ քո ցավը տանեմ։ Վախ քո ցավը ես տանեմ, դա ես ընտրում։ Համոզված ես։ Համոզված եմ, որտեվ մնացածը մի քիչ, որովհետև ինձ մայս է, մի քիչ ավելի այս։ Նա ինքը կտանեմ ես քեզ տուն, տուն եւ այլ եւ այլ։ Մեր օրերի արանժիրովկա է ավելի ինձ տվում, հա, ինձ տվում է դժվար տենց բարերը օգտագործեին։ Այս չնայած հիմա ամենի եթե մեր օրերի են խոսում, ուրեմն կլասիկ ցավը ես տանեմ երևի, եթե լավ։ Մի շեղի, արդյոք ավելի նոր արտահայտություն։ Չեմ ուզում շեղեմ Էմին, վախ քո ցավը ես տանեմ ընտրում է տարբերակ Էմին եւ հիմա կլսենք, կտեսնենք ինչով ավարտվեց այս խաղը։ Այո։ Այո։ Իսկ մրցանակը։ Մրցանակը ես քեզ ասեմ, մեզ մոտ էսպես մրցանակները հավաքում, միշտ էսպես գալիս ենք, մարդկանց խաբում ենք, հետո ասում են ուր է մրցանակը, մենք ասում ենք այդա չկա մրցանակ։ Ասում ենք տնօրինությունից։ Այո։ Էմ ջան, բրավո, հաստեցի, շատ ընտիրեր, շատ լավ էր եւ հիմա անցնենք առաջ, հիմա մի քիչ ուզում եմ խոսել իհարկե քո որպես հաղորդավար, նայ որովհետեւ դու բավականին էսպես լուրջ ու էսպես երկարամյա գործունեություն ես ավել հերոստատեսցնում, մի իհարկե տարբեր հեռուստաընկերություններում ես վարել հաղորդումներ, եթե ես չեմ սխալվում, բայց վերջինը կարաոկե առանց կանոններ դա էր, եթե չեմ 10 տարի առաջ, թե ոչ։ Այո, այ ինչ էր դա իրենից ներկայացնում, արի մի հատ դրա մասին։
դրանից հետո երևի թե եղել է երկու աստղը, թե դրանից առաջ էր երկու աստղը։ Ես ուզում եմ մի հատ օրինակ կարաոկե առանց կանոնների, ինչ է։ Ոնց որ թե երկու աստղը հետո էր։ Հա, ես պարզապես ինչու եմ ասում, որովհետև կարաոկե առանց կանոնների որոշակի առումով ինչ էր իրենից ներկայացնում, ասես դու ինքդ այդ հաղորդքան ինչքան տևեց այդ հաղորդքը։ Շատ քիչ էր, դա սեզոնային հաղորդում էր եւ մասնակիցները ոչ պրոֆեսիոնալ, յուրաքանչյուր մարդը ով ցանկություն ունի կարող էր երգել։ Բայց լավ, լավ, ես կարոկեն առանց կանոններ, ես գիտես ինձ համար իհարկե, գուցե ես մեկի երկի հիշում եմ, բայց համենայն դեպս մի հերոստանախագծի շատ հաջողվածի դեպ ասեմ, որովհետև ինքը ոչ միանշանակ էր ընդունվում, բայց այն, որ միանշանակ հաջողված է, դրանում կասկած չկա, դու կապ ես ունեց այդ հաղորդման հետ։ Խոսքս իմ մեջ չա հայկական հարսանեկի մասին։ Այո։ Մի հատ ասա, ի՞նչ կապ ունես դու իմ մեջ չա հայկական հարսանեկի հետ։ Չգիտեմ, ես ոչինչ չեմ հիշում։ Ինչի՞։ Բայց ես էլ չգիտեի, որ կապ ունեիք։ Դա առաջ, եթե չեմ սխալվում, դա առաջին։ Դա 2006 թվականն էր, ասենք։ Դա առաջին նմանատիպ իր միակ տեսակը, իր տեսակով միակն էր այդ ժամանակ, եւ չգիտես ինչու բոլորին թվում էր, որ դա իրական ռեալիթի շոու է գնում, բայց դա հորինված կերպարներ էին, հորինված էր ամեն ինչ, եւ այդ ժամանակ դեռ նոր սկսվել էր իմ սուպեր սակոյի հաղորդակցությունը, եւ ամեն ինչ գնում էր դեպի նրան, որ ի վերջո մենք պետք է իրար հետ ամուսնանանք, բայց բնականաբար դա էլ էր հորինված կերպարներ։ Եվ ի վերջո չեմ հիշում վերջի ինչ եղավ, ամուսնացա։ Դե վերջը չամուսնացաք ամենայն դեպս, որովհետև մենք հիմա այդ ոչ իրական ամուսնացումը, հլը սկսեցի, ոնց որ հետաքրքիր բաներ սկսեցիր հիշել։ Նայեք, ես վարել եմ մանկական դորեմին, եմ վարել մանկական մրցույթ, վարել եմ միջազգային մրցույթներ, ես վարել եմ առաջին ստացադաշտի բացումը Ավերբուխի հետ միասին։ Բայց ինձ համար ամենահետաքրքիր պրոյեկտը, որ ես վարել եմ, դա եղել է Հավսար զգաստը, որովհետև դա վանական կյանքով ապրող աստղերի մասին հաղորդում էր, ովքեր գալիս են եւ մեկ օր ծառայում են հայկական բանակում, եւ մենք էլ բնականաբար հաղորդավարներս այդ ժամանակ եղել է ժամանակ, երբ Անի Քրիստի հետ էինք վարում, հետո նա մեկնեց արդեն եւ ես սկսեցի ուրիշի հետ վարել, եւ այնպես էր ստացվում, որ յուրաքանչյուր փորձություն մենք ինքներս նույնպես պետք է անցնեինք, որպիսի մեր հյուրերը իրենց վատ չզգային, եւ իմ կարծիքով դա բավականին լավ հաղորդաշար էր, հետաքրքիր էր, որովհետեւ իսկապես մենք փորձում էինք ցույց տալ, որ մենք պատրաստ ենք զինվորների հետ միասին ինչ որ մի ժամանակ անցկացնել եւ անել նույնը, այն ինչ իրենք են անում։ Իսկ այդ փորձություններից որևէ մեկը հիշում եք, որ բարդ է եղել կամ զավեշտալի դեպք է կապված դրա հետ։ Ես պատմում եմ ձեզ մոտավորապես 15 տարվա։ Ես այդ դեպքում արի գիտես, հաշվառնելով որ մոռացել ես, ես նաեւ հիշեցնեմ, որ որոշակյա հաշվառնելով որ Մոնինգ ջան հաղորդաշարը դե առավոտյան է եթեր դուրս գալիս, որոշակյա առումով նաեւ կապ ես ունեցի առավոտյան հաղորդման մեջ, վարել ես ուրախ առավոտ, հիշում ես դա թե ոչ։ Չես հիշում ուրախ առավոտը որ վարում էին։ Չի հիշում ընդամ, ոչինչ, լավ, հիմա այն ոչ իրակ հիշեցի, ես սկսեցի կամաց, էլ ինչ կհիշա, էլ չէ այդքանը, հերիքա, էլ մնացած ինչ հիշացնենք, մեկը ոչ մա չի, երկու աստղ, հերիքա չես հիշում։ Էմ ջան, ես հիմա ուզում եմ այն ոչ իրական, հա, սուպեր սակոյի հետ ոչ իրական ամուսնությունից վերադառնանք գանք մեր օրեր, այսպես իրական կյանք, երիտասարդ հրաշալի մայրիկ, այն էլ երկու երեխաներ, դե հիմա սկսի պատմել մի հատ այդ պստլիկների մասին։ Նրանք հայտնվեցին իմ կյանքում եւ ամբողջությամբ փոխվեց ամեն ինչ։ Այդ դրանից հետո մոռացար ամեն ինչ։ Իսկապես այնքան բաներ եմ մոռանում, անհասկանալի ինչու եմ մոռանում։ Նրանք երևի թե իսկապես իմ կյանքի ամենապայծառ նրանք իմ կյանքում ամենապայծառ րոպեներն են ինձ պարգևում, եւ անկախ նրանից թե իմ կյանքում լինում են վատ պահեր, եղել են վատ պահեր եւ այլն եւ այլն, եւ եթե նրանք են հենց պատճառը, որ ես կարողանում եմ դեռ կամ կարողանում եմ շնչեմ, ապրեմ եւ լինեմ ինչու ոչ այսքան ուրախ, որովհետեւ իսկապես զգում եմ, որ հենց այն ամենը ինչ անում եմ, նրանց համար եմ անում։ Շատ լավ, մաման, այսինքն դու ասացիր, որ չէր ուզում, որ դու դառնաս երգչուհի, հայր պապան ուզում էր, հայրիկը ուզում էր, իսկ հիմա լավ, քո դեպքում, դե հիմա ասա, այդ փուճունները, այդ հրաշքները, որ մեծացան, առասրակ կցանկանաս, որ նրանք քո ուղին ընտրեն։ Ինչ որ բան արդեն նկատում եք ձեր ուղին։ Եվ երգիչ երգչուհի դառնան, թե այնուամենայնիվ դու նույնպես կասես ոչ, no,
դեռ շատ շուտ է որևէ բան ասել, նրանց ակտիվություն կյանքում փորձում ենք տալ ամեն տեսակի ակտիվության, այսինքն եւ երաշտական պրոյեկտներ, որ լինում են, անպայման միացնում ենք, նայում են իրենց հետ միասին, երգում ենք, հիմա այստեղ քույրիկներս միշտ նրանց հետ երգեր են սովորում, նոտաներ են սովորացնում երեխաներին, սպորտով են զբաղվում, շատ փոքր են, բայց որպեսզի մի քիչ շատ լողի եմ լող եւ եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ենք լինում, մանկապարտեզում ֆուտբոլի ժամեր կան, ֆուտբոլի են նաեւ գնում, բայց որ ֆուտբոլ են, սոքեր թե այսինքն մեր իմացած հասարակ ոչ ամերիկյան ֆուտբոլ, ոչ ամերիկյան ֆուտբոլ, հա, այդ իսկ պատճառով երևի թե մի քիչ շատ շուտ է որևէ բան ասել, ամեն դեպքում ընտրությունը ի վերջո նրանցն է լինելու, ինչպես ես ինքս ընտրեցի, որ ես երկելու եմ, այդ իսկ պատճառով իհարկե ցանկալի կլիներ, որ անեն ավելի այնպիսի աշխատանք, որը, չգիտեմ, կա աշխարում շնորհակալ գործ։ Ինձ թվում է ոչ, չկա, ամենայն դեպս, բայց որը բարին է, կարծում եմ, այդպես է կլինի, ես ավելի քան համոզված եմ, որ ես ուզում եմ, որպեսզի նրանք անպայման անցնեն հետաքրքիր կյանք, որովհետև իմ կյանքը շատ հետաքրքիր է եղել, ես ծանոթացել եմ աշխարի լավագույն եւ ամենատաղանդավոր, ինչու ոչ, եթե խոսենք ոչ միայն արվեստի բնագավառում, այլ բնագավառի մարդկանց հետ, եւ ես ինձ բավականին լիքն եմ զգում այդ ծանոթությունների շնորհիվ, ես կցանկանայի իմ երեխաներին տալ գոնե այն ամենի կեսը, ինչ ես ինքը ստացել եմ, եւ ամուսնուս հետ, Վահեի հետ միասին մենք փորձում ենք անել ամեն ինչ, որպեսզի հիմա մենք կարողանանք մեր կյանքը այնպես դասավորել, որ հետագայում նրանց համար ավելի հարմար լինի։ Բրավո, ես ավելի քան համոզված եմ, որ նման տաղանդավոր Էմի եւ իհարկե նման հրաշալի հայրիկի Վահից, իհարկե այս երեխաները հաստատ լավ ունենալու են լավ ապագա եւ միշտ էլ ուրախանալու եք եւ հպարտանալու եք իրենցով։ Եվ Արմեն, թույլ տուր մի հարց։ Ես մեծ սիրով հենց սպասում եի, որ քեզ որ ծոթա։ Առաջիկա պլանների մասին խոսենք, որովհետեւ ունենք շատ հետեւորդներ, որ նաեւ հարցնում են նոր տեսահոլովակների ու առհասարակ նոր պլանների մասին։ Հենց այս պահին ես չեմ պատասխանի այս հարցին, որովհետեւ կան նորություններ, կան պրոյեկտներ, որոնք լինելու են ամռանը։ Էմ գախնի պահում ես, հետո մռան ես, հետո չես հիշում, չես արել։ Չէ, այս մեկը հաստատ չեմ մոռանա, որովհետև եթերում է լինելու։ Դրանք էլ է, ինչ նայց եթերում։ Այս ամենը կմոռանամ 15 տարի հետո։ Մենք հիշացնենք քեզ, ես լկամ երիտասարդ եմ, կհիշեմ։ Այո։ Այդ իսկ պատճառով նոր եմ վերադարձել եւ կլինեն նոր պրոյեկտներ, բնականաբար, որոնց մասին բոլորը տեղեկացված կլինեն, հետաքրքիր է լինելու, թեժ ամառը լինելու։ Մի խոսքով, ամենայն դեպս արդեն այդ գաղտնիկները երբ կբացահայտեն բոլորը, կիմանանք, առասարակ եւս մեկ անգամ քեզ կհրավիրենք, կզրուցենք այդ պրոյեկտների մասին, դեմ չես լինի։ Էմ ջան, եւ մինչ ամբողջովին ավարտը, ես կխնդրեմ այս փոքրիկ թղթիկի կտորը քեզ տամ եւ կխնդրեմ, որպեսզի դու կարդաս այս բառերը, այնուհետեւ ես կասեմ սա ինչ է։ Մի պահ կարոտում եմ քեզ իմ սեր, լուսնյա գիշեր, ստոպ, սերն ապրում է ժամ առ ժամ, ինչու ինչպես, ես եւ դու եւ Մեղեդին միշտ եղեք կողքիս։ Սա քո նոր երկի բարերն են, մենք ես ում ենք նվիրել, որոնք կազմված են քո երկած բարերի անվանումներ։ Բոլոր այն երկերը, որոնք ես ամենաշատն եմ սիրում այս ցուցակում։ Դե մենք գիտենք, հիմա սա քո բոլոր երկերի անվանումներն են, որոշի հարկե երկերի մի քանի, եւ մենք էսպես կազմեցինք այս բարերը եւ քո նոր երկի բարերը տվեցինք քեզ, նվիրում ենք քեզ, դեմ չես, չէ՞։ Շատ շնորհակալ եմ։ Ես կարծում պրեմիերան կլինի, պրեմիերան կլինի հենց այստեղ, հենց Radio Jan USA-ի եթերում, եւ իհարկե գաս մոնիտորինգ խոսենք դրա մասին։ Սիրով։ Էմ ջան, շատ շնորհակալ ենք քեզ, որ այսօր մեր առավոտյան առավոտը դարձրեցիր, էլ ավելի հետաքրքիր էր, ավելի ուրախ քեզ մաղթում ենք նորանոր։ Այո, ամենակարևորը, քեզ մաղթում ենք նորանոր հաջողություններ, քեզ բոլորը շատ սիրում են, շատ շատ շատ, եւ սպասում են իհարկե նորությունների քո երկարվեստում, միշտ էսպեսի նոր ձայնասկավառակներ, նոր բեմեր, նոր երգեր, եւ իհարկե ուրախություններ քո ընտանիքի հետ միասին։ Ես անչափ շնորհակալ եմ, որ հենց առաջին եթե վերադարձից հետո եկա ձեզ մոտ եւ այսքան լավ սկսվեց, այդ իսկ պատճառով լավ ալինելու, բոլորիս լավ օրեմ ցանկանում, եղեք միշտ ուրախ եք, գաղտնիք բացեք էլի, ինչպես է ստացվում լինել երկու երեխաների մայր, որ այսքան երիտասարդ ու գեղեցիկ։ Բա երևի թե գեները սա։ Ոչ, դա գեները չի, դա Վահեին պետք է հարցնել, դա Վահեին, Վահե ջան, ապրես, Վահեն ասա, տխոսա։ Այո, կարևորը positive։ Այո, վերջացա։ Welcome to the radio, Jan.